Սուրբ Ծննդյան նախօրեին Միացյալ Նահանգների ղեկավարը տոնական հեռախոսազանգեր է պարգևել ամերիկացի փոքրիկներին։ Որտե՞ղ է հիմա ձմեռ պապը, ի՞նչ է սիրում ուտել, նեղացկո՞տ է։ Երեխաների ամենաանհավանական հարցերին Թրամփը պատասխանել է մեծ համբերությամբ։ Ձմեռ պապը կբարկանա, եթե բոլոր թխվածքաբլիթներն ուտենք ու մեկ հատ էլ չթողնենք նրան։ I think he won't get mad, but I think he'll be very disappointed. Կարծում եմ չի բարկանա, բայց կհիասթափվի։ Դե ձմեռ պապը մի քիչ թմբլիկ է, հաստատ կսիրի թխվածքաբլիթներ։ Գիտես, նա շրջում է ռեկորդային արագությամբ։ I think Santa would like some cookies. 5 ժամ հետո կիջնի ձեր ծխնելույզով ու կբերի քո նվերը։ Ի դեպ, ի՞նչ կուզես ձմեռ պապը բերի քեզ։ Բարբի, կախարդական տիկնիկ, Barbie, okay. Well, you'll get that, I'm sure. Բարբի, վստահ եմ կստանաս։ Հիմա քնիր։ Առավոտյան, երբ արթնանաս, դու կլինես աշխարհի ամենաերջանիկ Should be here in փոքրիկը։ about 5 hours, but you'll be sleeping, right? Yeah. Okay. Ախ, շատ ոգևորված եմ։ Well, I'm excited too, because the country's doing well. Ես նույնպես ոգևորված եմ, որովհետև մեր երկիրը առաջ է գնում։ Մայրիկիդ էլ շնորհակալություն։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Ինչ լավ կլինի, չէ՞, ամբողջ օրն այսպես խոսեինք, բայց մենք պետք է վերադառնանք Չինաստան, Ռուսաստան, Ուկրաինա, բայց այ դուք կարող եք սա անել ամբողջ օրը։ Ավելի ուշ Truth-ում Թրամփը շնորհավորել է բոլոր ամերիկացիների Սուրբ Ծնունդը, այդ թվում արմատական ձախերինը։ Շնորհավոր բոլորի Սուրբ Ծնունդը, այդ թվում արմատական ձախ սրիկաներինը, որոնք անում են հնարավոր ամեն ինչ մեր երկիրը կործանելու համար, բայց դա նրանց մոտ վատ է ստացվում։ Հետո Թրամփը թվարկել է իր վարչակազմի հաջողությունները։ Տարին էլ չի լրացել, ինչ նա ղեկավարում է Ամերիկան, բայց իր խոսքով հասցրել է նվազեցնել նահանգներում հանցագործությունների թիվը, գնաճը, ապահովել ՀՆԱ-ի 4,3% աճ։ First renderings of what we're doing. Ի վերջո, մեզ հիմա նորից հարգում են, գուցե այնպես, ինչպես երբեք չեն հարգել, ասել է Թրամփը։ And welcome. Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։